Հաջորդ հարցը, հագույքով մասին։ Շնորհակալություն։ Պան վարչապետ, մինչ հարցից բուն հարց է անդրադառնալ, եք համառոտ ճշգրտում, որ պատվաստանյութով եք պատվաստվել կորոնավարակի դեմ այսօր։ Եվ հիմա հարցս, որն առնչվում է Հայաստանի սահմանին։ Պատերազմից մոտ կես տարի անցել, բայց ես գոնե մեր մարզում, ինչպես նաև ականատես եմ եղել Սյունիքում, մենք չունենք կահավորված առաջնագիծ մեծապես, չունենք խրամատներ, և մեր անվտանգությունը ըստ էության գտնվում է մեղմ ասած մտահոգիչ վիճակում, և որպես Գեղարքունիքի մարզի բնակիչ և այնտեղից ներկայացուցիչ, ես ուզում եմ հասկանալ, ինչ խոչընդոտներ ունենք, հասկանալ եւ որ սահմանային դեմարկացիա, դեմիլիտացիա դեռ չի եղել դեռ, բայց այնուամենայնիվ ինչ է սպասվում մեզ մինչև սահմանային վերջնական ճշգրտումները, ինչու չունենք մենք կահավորված առաջնագիծ։ Շնորհակալություն։ Գիտեք, ես շատ դեպքում, երբ որ մեր հանրային դիսկուրսը լսում եմ, ես հասկանում եմ, որ Ադրբեջանի հետախուզությունը շատ փող ծախսելու առաջարկություն չունի։ Ինքը մնում է բան, չէ՞, մեկը կար, չէ՞, բանից պատերազմից առաջ ասում էր, ես լնեմ Ալիևի տեղը, հիմա կհարցակվեմ։ Կհարցակվեմ, հիմա մենք բան ենք անում, ճշգրտում ենք, որտեղ ինչ ուղությունները։ Ես խնդրում եմ հաջորդ անգամ միանգամից կոորդինատներով, քարտեզներով կամ հրապարակեք, ասեք օրինակ կոորդինատ էս ինչից էս ինչը, մենք չունենք խրամատներ, այստեղ մի քիչ ուժեղ ենք, այստեղով չարժի հարցակվել, բայց այս կողքը փոքր միջանց կա, կարելի է այստեղից մտնել, ժողովուրդ մենք հասկանում ենք ինչ ենք անում ընդհանրապես, ասենք հասկանում ենք ինչ ենք անում, ինչ վերաբերվում է պատվաստանյութին, ես չեմ ասվի այն պատվաստանյութի անունը, որով պատվաստվել եմ, կարող եմ ասել, որ մեր փոխվարչապետերից մեկը պատվաստվել է Աստրազենեկայով, մյուս փոխվարչապետը կպատվաստվի Սպուտնիկ V-ով, և հույս ունեմ ազգային ժողովի նախագահությունից որևէ մեկը կպատվաստվի չինական պատվաստանյութով, որը մենք ունենք։ Ես, հարգելիներս, ես ուզում եմ ձեզ հավաստիացնել, որ եթե մեր առողջապահության նախարարությունը, մեր համաճարակների կանխարգելման համապատասխան մարմինները որևէ պատվաստանյութ թույլ են տվել, որ մտնի շրջանառության մեջ, խնդրում եմ այդ դիսկուրսից դուրս գալ, բոլոր այդ պատվաստանյութները լավ պատվաստանյութեր են, և ասում եմ, մեր փոխվարչապետերից մեկը Սպուտնիկ V-ով է պատվաստվում, մյուսը Աստրազենեկայով, որ երրորդ փոխվարչապետն էլ լիներ, երրորդն էլ կպատվաստվեր։ Եթե ավարտեցիք, որ վարչապետ, պատգամավոր արձագանք։ Հա, իհարկե։ Արձագանք։ Շնորհակալություն, պան վարչապետ, անկեղծ ասած տարակուսած եմ, որովհետև մեր առաջնագիծը գտնվում է ուղիղ Ադրբեջանի տեսադաշտում, և նրանք շատ լավ տեսնում են, և այստեղ որևէ կոորդինատի հարց չկա, և ես որևէ ռազմական գաղտնիք չբացահայտեցի իմ հարցում, այլ ընդհանրապես հարցրեցի, ինչու է մեր պաշտպանական համակարգը գտնվում այդ վիճակում, և ես ունեմ մտահոգություններ, այսինքն մտահոգություն բարձրաձայնել է, և այն մասին, որ Ադրբեջանը ուղիղ տեսնում է, մենք որտեղ ինչ կահավորվածություն ունենք, մենք որտեղ ինչ պաշտպանվածություն ունենք, մեր զինվորի արտահագուստը շատ մաչելի երևում է, մի քանի մետրից գոնե իմ մարզում և նաև Սյունիքում իրար հետ, իրար դեմ դիմաց կանգնած են, այդ ինչ գաղտնիք բացահայտեցի, գաղտնիքը այն է, ըստ էության, որ մենք պատերազմից հետո չունենք կահավորված առաջնագիծ, այդ պատասխանն եմ ուզում իմանալ, ինչու։ Ուրեմն ես ձեզ հավաստիացնում եմ, որ ոչ միայն ադրբեջանցիները, այլև դուք չեք կարող տեսնել այն ամեն ինչը, ինչ որ արվում է, որովհետև այդ արվողի հսկայական մեծամասնությունը արվում է գաղտնի։ Այն առաջնագիծը, որ այսպես տեսանելի է, կանխատեսելի է, մատչելի է, ուրեմն դա վատ առաջնագիծ է։ Եվ փառք Աստծո, ոչ դուք, ոչ էլ ադրբեջանցիները չեն կարող դա տեսնել։ Եվ ես ուրախ եմ դրա համար։